Նրանք քննադատում են, չեն ընդունում կերպարը եւ արտահայտած մտքերը։ Դրանցի պատասխանն նա միայն ասում է, որ չի պատրաստվում փոխվել։ Իսկ թե ինչպիսին է նա իրականում, կիմանանք քիչ անց։ Բարև ձեզ, Լիլի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդման հրավերը։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Գիտեք, ինչպես եք սիրում, որ ձեզ դիմեն, Լիլի թե Լիլիթ։ Անկեղծ ասած, երկու դեպքում էլ ինձ հաճելի է։ Ուղղակի Լիլիթ անունը ավելի հետաքրքիր պատմություն ունի, այդ առումով է ինձ դուր գալիս։ Իսկ Լիլին, քանի որ հիմա ինձ ավելի շատ այդպես են ճանաչում, Լիլի անունով, այդ առումով է հետաքրքիր։ Ամեն դեպքում երկու անունն էլ ինձ համար հաճելի է։ Կուզեմ վերհիշենք, թե ինչպիսին էր Լիլիթը, որովհետև երբ ես նախապատրաստվում էի զրույցին, ես հասկանում էի, որ բոլորի մոտ մեկ հարց է. արդյոք սա բեմական կերպար է, թե սա իրականություն է։ Մարդիկ կարծես թե չեն հավատում, որ սա կարող է լինել իրական, որ այս կերպարը այսքան գրոտեսկային, այսքան ոչ հայկականը կարող է կողք-կողքի ապրել մեզ հետ։ Փորձենք հասկանալ ինչպիսին էր Լիլիթը։ Նախ ասեմ, որ կարծեմ, թե ես նաև մտածելակերպով եմ տարբերվում մեր ժողովրդի եւ միգուցե դա է, որ նաև եթե արտաքինով ես որոշակի առումով հայկական կերպարին չեմ համապատասխանում, միգուցե այդ առումով նաև, բայց լավ, Լիլի, բայց եղել է չէ շրջան, երբ դուք չեք տարբերվում, ես չեմ կարծում, որ դուք միանգամից այսքան տարբերվող եք։ Մանավանդ եթե չեմ սխալվում, դուք Երևանից չեք, Կապանից եք ծնունդով եւ կարծում եմ, որ մեծացել եք ավանդական ընտանիքում։ Փորձենք նաեւ ձեր կյանքի այդ հատվածին անդրադառնալ։ Ավանդական մի քիչ հարաբերական է, երբ որ ասում են ավանդական ընտանիք, դա ամեն մեկի մոտ ասոցացված է ինչ-որ ձևով, չեմ կարող ասել։ Ձեզ մոտ ինչպես է ասոցացվում ավանդական ընտանիքը։ Նորից եմ ասում, չեմ ուզում այդքան մանրանալ, բայց ամեն մեկի մոտ ինչ որ ձև է ասոցացված, չգիտեմ, ավանդական ավանդույթներ ասելով ինչ են հասկանում մարդիկ, կամ եթե ի նկատի ունեք Կապանում ես ծնվել եմ եւ հետո այստեղ եկել եմ եւ փոխվել եմ, ապա կպնդեմ հակառակը, որ այդպես չի եղել, ովքեր ինձ ճանաչում են փոքր ժամանակվանից եւ դպրոցական տարիքից, միշտ տարբերվել եմ, կապ չունի արտաքինով, թե մտածելակերպով, ամեն ինչով, եւ միշտ եղել եմ ուշադրության կենտրոնում, միգուցե հենց այդ պատճառով, որ տարբերվել եմ։ Եվ ամեն տարիքում ես ունեցել եմ յուրահատուկ մտածելակերպ, յուրահատուկ արտաքին։ Իհարկե տարիների ընթացքում այդ ամեն ինչը ավելի ամրապնդվում է, ավելի փոխվում է դեպի այն կողմը, որը դու ունես, բայց արդեն այդ հիմքերը ավելի է ամրապնդում։ Այդ շրջանում ես վստահ եմ, որ ձեր կերպարը այսպեսին չէր, այսքան համարձակ չեք։ Գուցե համարձակ եք այդ շրջանի համար, բայց կարծում եմ, որ համարձակության աստիճանը այս աստիճանի չէր։ Ինչով եք, հատկապես ինչն է շեշտադրված ձեր կերպարում։ Գուցե մտածելակերպով եք պարզապես տարբերվում, ինչի մեջ էին ձեզ այն ժամանակ մեղադրում, որովհետև տեսեք, այսօր ձեր համարձակությունը միանշանակ չի ընդունվում։ Շատ են տարբեր տեսակի մեկնաբանությունները եւ ես վստահ եմ, որ Կապանում այլ մթնոլորտ էր, այլ մտածելակերպ էր եւ դուք սպիտակ ագրավ եք տվյալ պարագայում։ Իհարկե նորից քննադատում էին, ես հիշում եմ էլի ինչպես հիմա, միշտ կարճ կիսաշրջազգեստ, միշտ դեկոլտե, հա, եւ այլն, այդ ամեն ինչը էլի կար, եւ էլի միշտ քննադատությունների կիզակետում էի։ Ինչ էին ասում։ Ինչ որ այստեղ Բայց ես որքանով հիշում եմ, ես փոքր ժամանակվանից հենց այդպիսին եմ եղել, ինձ դուր է եկել, հա, ինձ ինչ դուր է գալիս, ես այն հագնեմ, ինչ կերպար ինձ դուր է գալիս, այդ կերպարում լինեմ, եւ ասեմ, որ նախկինում ես չնայած հիմա էլ է այդպես, ես միգուցե օրվա ընթացքում խոսեմ ընդամենը 2 ժամ կամ, հա, որը ունի 24 ժամ, ես խոսամ ընդամենը 2 ժամ կամ 3 ժամ,
Իհարկե հիմա ավելի շփվող եմ, բայց նախկինում ասեմ, որ ընդհանրապես փակ էի, այո։ Հիշում եմ, որ դպրոց, ինստիտուտ գնում էի, հա, ոչ մեկի հետ չէի շփվում, գնում էի, սովորում էի, հա, գալիս էի տուն, ես իմ պարփակված անկյունում այդպես էի միշտ։ Ես ներողություն կարող եմ ենթադրել, որ այս ամենը ունի հոգեբանական խնդիր, որ դուք չեք կարողանում մարդկանց հետ շփվել եւ այս ձևով եք ինքնաարտահայտում, այս ձևով եք ուշադրություն գրավում։ Գուցե այդ ամենը բարդություններից է գալիս։ Ոչ, այնպես չէ, որ ընդհանրապես չէի շփվում, չեմ ասում ընդհանրապես ոչ մեկի չէի շփվում, պարզապես կային մարդիկ, ում հետ ես կարողանում էի մեծ հաճույքով շփվում էի, կարողանում էի նրանց հետ զրուցել տարբեր թեմաներից, բայց նրանք շատ քիչ էին, ինչպես եւ հիմա, թեկուզ եւ, չգիտեմ, իմ գրառումների հետ կապված, միգուցե էլի ես հասկանում եմ, որ ես այն քիչ տոկոսի մեջ եմ մտնում, ովքեր որ այլ մտածելակերպ ունեն, այլ ձև են մտածում, իսկ մեր ժողովրդի 90 միգուցե չէ, ավելի շուտ 90%-ը մտածում է միանման։ Միգուցե 90%-ն է ճիշտ, ես չեմ ասում նրանք սխալ են, ես ճիշտ եմ կամ ես եմ սխալը, նրանք ճիշտ են, դա ամենևին կապ չունի։ Պարզապես ես այդ 10%-ի մեջ եմ մտնում, ովքեր մտածելակերպով այլ ձև են։ Այդ ամեն ինչը կապված է դրա հետ։ Լիլի, մեկ անգամ երբ ձեզ հարցրել էին ընտանիքի դիրքորոշման մասին, դուք նախընտրել եք չպատասխանել։ Ես կարող եմ ենթադրել, որ պատասխանից խուսափելը պայմանավորված է այն հանգամանքով, որ պարզապես նրանք նույնպես քննադատում են, մասնավորապես ձեր ծնողները, եւ չեն ընդունում ձեզ եւ ձեր կերպարը։ Այսօր անկեղծանալու ժամանակն է։ Այո, չէ, այնպիսի բան չկա, որ չեն ընդունում։ Իսկ ընդունում են արդյոք այնպիսի բան կա, որ ընդունում են։ Ընդունում են, այո, իմ ամեն ինչը։ Միգուցե քննադատում են, դա այլ հարց է, բայց ընդունում են։ Բոլորի ընտանիքներում էլ լինում են երեխաներ կամ միգուցե երեխաներն են ծնողներին քննադատում կամ միգուցե չգիտեմ եւ այլն, բայց այլ հարց է, երբ որ ընդունում են, այլ հարց է, երբ քննադատում են։ Քննադատություններին ես վերաբերվում եմ նորմալ, ինչպես կյանքում, այնպես էլ ընտանիքում։ Որոշակի հարցերում միգուցե քննադատում են կապված հագուկապի, իմիջի հետ, բայց տեսնում են նրանք, արդյոք նրանք այնքան ժամանակակից են, հաշվի առնելով, որ արդեն ավելի մեծ սերնդի ներկայացուցիչներ են, արդյոք նրանք հետևում են, արդյոք տեսնում են համացանցում տեղադրված ձեր լուսանկարները, թե նրանց համար այդ ամենը մի փակ անկյուն է։ Ճիշտ է, մայրս երբեմն ասում է մի քիչ ավելի զուսպ եղիր նկարների տեղադրման հարցում, բայց այսինքն տեսնում է ամբողջապես տեսնում է նկարների քանակը։ Տեսնում է, իհարկե ես միշտ այդ թեման անցնում եմ, հա, շրջանցում եմ, բայց Փորձենք այսօր չշրջանցել, փորձենք հասկանալ, մանավանդ որ դուք ինքներդ միշտ քարոզում եք անկեղծություն եւ այն կարծիքին եք, որ պետք է անկեղծ լինել եւ խոսել ամեն ինչի մասին։ Փորձենք խոսել ամեն ինչի մասին այս պահին։ Էլի եմ ասում, մայրս որոշակի չափով եւ քույրերս, մայրս, հա, այդ նկարները տեսնելով խոսում են, քննադատում են, բայց ես միշտ ասում եմ, որ մարդը պիտի ապրի այնպես, ես թեմայով չխոսանք։ Ձեր թույլտվությամբ շրջանցենք, բայց ամեն դեպքում վերջացրեք ձեր միտքը։ Բայց միշտ այն մտքին եմ, որ մարդը պետք է ապրի իր կյանքով, քանի որ կգա մի ժամանակ, եւ դու քո ապրած կյանքի համար ինքդ քո արժեվ պիտի պատասխան տաս, եւ եթե ինչ-որ բան ցանկանում էիր, բայց չես արել, հետո կգա մի բան դու ինքդ քեզ կմեղադրես, կամ միգուցե եթե քեզ թույլ չեն տվել դու այդ բանը անես, դու մեղադրես այն մարդկանց, ովքեր որ քեզ թույլ չեն տվել, բայց դու շատ ես ցանկացել անել։ Դրա համար ես նախընտրում եմ անել ինչ որ ես ցանկանում եմ, որպեսզի երբ որ գա պահը ես ինքս ինձ մեղադրեմ իմ արարքների, իմ միգուցե լավ եւ վատ արարքների համար, այլ ոչ թե ինչ որ մեկին, քանի որ ես կյանքում չեմ սիրում երբևէ ինչ որ մեկին
մեղադրել կամ քննադատել կամ չգիտեմ Լիրի նշում եք պետք է անես այն ինչ ցանկանում ես։ Ինչ է ստացվում, ինչ եք դուք ցանկանում։ Որն է դեր գլխավոր ցանկությունը։ Հագուստն է այս տեսակ ձեզ ոգեշնչում, թե պարզապես այն ուշադրությունը, որ ստանում եք այդ ամենի հետևանքով։ Թեպետ հանուն արդարության պետք է ընդունել, որ ես կարծում եմ նույնիսկ եթե ձեր այսօրվա հագուստը մի փոքր ավելի փակ լիներ, միևնույնն է դուք ուշադրություն կգրավեիք։ Եկեք մի բարձ բան բոլորս հասկանանք, որ Երևանում այսօրվա դրությամբ բազմաթիվ աղջիկներ կան, ովքեր շատ բաց են հագնվում, ովքեր շատ համարձակ են հագնվում, դա թողնում ենք մի կողմ, կապ չունի ով ինչպես է հագնվում եւ ինչ կապված է ուշադրություն գրավելու հետ, ես դա նկատի ունեի, որ բազմաթիվ աղջիկներ կան, ովքեր որ բաց են հագնվում, այս աստիճանի Լիլի ավելի վատ ավելի վատ, բայց այստեղ հարցը ոչ թե հագու կապն է, այստեղ հարցը նաև ներքին աշխարհն է, այստեղ հարցը մտածելակերպն է։ Միգուցե ես այնպես եմ ներկայացրել, որ այդ ամեն ինչը, որ արժանացել է քննադատության, բայց դա իմ ներկայացնելու ձևն է։ Դա ձեր սխալն է փաստորեն, որ այնպես եք ներկայացրել, որ այդ ամենը պիտակավորվել է, քննադատվել է։ Իմ համար ոչ սխալ, շրջապատի համար միգուցե սխալ։ Լիլի, անկեղծորեն կարող եք խոստովանել, արդյոք այսչափ քննադատությունների ենթարկվելու պատճառով, թե նախկինում, թե ներկայումս։ Արդյոք չեն եղել հոգեկան անկումներ, երբ պարզապես ինքներդ ձեզ ասել եք, որ այլևս չեք կարողանում եւ տանը միայնակ լաց եք եղել։ Երբևէ քննադատությունների կամ ինչ-որ վատ խոսքերի պատճառով իմ կյանքում չի եղել դեպք, որ ես լաց եմ։ Այսինքն ինչ-որ վատ բառի համար երբևէ չի եղել, որ ես լաց լինեմ։ Բայց չէ՞ որ դուք կին եք, միթե ձեզ չի խոցում, երբ անծանոթ կանայք, տղամարդիկ հատկապես, եկեք իրերը կոչենք իրենց անուններով, մտնում են ձեր Facebook-յան էջ կամ մեկ այլ էջ, որում դուք ակտիվ եք, վիրավորում են ձեզ, որևէ մեկը չի արդարացնում նրանց։ Պարզապես փաստերի մասին են խոսում, վիրավորում են, հայհոյում են երբեմն, այսինքն բոլոր սահմանները անցնում են։ Սա ձեզ չի վիրավորում որպես կին։ Գիտեք, քանի որ ես գուցե չեք արտասվում, բայց վիրավորում է։ Ասեմ, չեմ վիրավորվում ինչի համար։ Նախ ասեմ, որ վատ մեկնաբանություններ, վատ ինչ որ մեկնաբանությունների դեպքում ես պարտադիր դրանք ջնջում եմ իմ էջից, որովհետև ես չեմ ցանկանում, որ իմ էջում, իմ աչքին տեսանելի որևէ վատ էներգիա լինի։ Լավ, ձեզ մոտ ջնջում եք, բայց չէ՞ որ կան տարբեր այլ էջեր։ Իհարկե, տարբեր էջեր այդքան էլ ինչ որ գրված է, ես չեմ նայում, չեմ հետևում, բայց տեղյակ եմ ինչ է կատարվում, որովհետև կողքից եմ լսում։ Չեմ վիրավորվում ինչի համար, որովհետև երբ որ նախ ասեմ, որ վիրավորանքների մեծ մասը հնչում է աղջիկների կողմից, նախանձում են։ Դա իրենք թողնենք իրենց հայցողությանը։ Չէ, ըստ ձեզ։ Ըստ ինձ միգուցե նախանձն է, միգուցե այն է, ինչը որ նրանք չեն կարողանում անել, բայց ես կարողանում եմ անել։ Միգուցե հենց այն համարձակությունն է, որ ես ունեմ, բայց նրանք երևի թե ունեն, բայց ի ցույց չեն դնում։ Ինչ վերաբերվում է վատ հնչող բառերին, հա, եւ պիտակավորումներին։ Տեսեք, դες նաեւ հաճախ պիտակավորում են։ Մի անգամից պատկերացնում եմ, որ ձեր ետևում կան հարուստ տղամարդիկ եւ այլն եւ այլն։ Կարծում եմ դուք ինքներդ էլ գիտեք, թե ինչեր են խոսում եւ ինչեր են ասում։ Կարծում եմ ավելորդ է նույնիսկ դրանք կրկնելը։ Տվյալ պարագայում այդ պիտակավորումներին էլ փորձենք անդրադառնալ։ Նախ ինչ վերաբերվում է հարուստ տղամարդուն, կարծում եմ, եթե այդ աղջիկների կողքը ինչ որ հարուստ տղամարդ լինի, հա, եւ նրանց ինչ որ հարցերում, չգիտեմ, օգնի կամ միգուցե սիրում են իրար, դա ամենևին հիմա կապ չունի, ես ընդհանրապես գլոբալ եմ հիմա խոսում,
Տվյալ մարդիկ չեմ կարծում, որ նստեն եւ քննադատեն ինչ-որ մեկին, եթե նրանց կողքին լինի նմանատիպ տղամարդ։ Դա կարևոր չէ, քո կողքին կա հարուստ տղամարդ, թե աղքատ տղամարդ, ամենևին քո կերպարի հետ կապ չունի։ Կարող ես եւ աղքատ ապրել, բայց ելի լինել համարձակ կամ դա կապ չունի ընդհանրապես։ Ասեմ, որ ավելի շատ քննադատություններ հնչում են աղջիկների կողմից եւ վերջին մի քանի օրերի ընթացքում այնքան վատ բառեր ես տեսա իմ էջում, իմ դեր քաղաքական մտքերի համար։ Այո։ Ցավում եմ, որ այսօր մեր Հայաստանում ավելի վատ է նայվում այն, որ դու համարձակ ես հագնվում, քան այն, որ քո բերանից հնչում են այնպիսի բառեր, որոնք որ այսպես ասած մեր ավանդույթներով հայ կնոջը հարիր չէ, որովհետև անկեղծ եմ ասում, օրական չեմ կարող հաշվել, քանի SMS եմ ստանում մեծ մասը աղջիկների եւ կանանց կողմից եւ շատ վատ հայհոյանքներով, որ ես նույնիսկ զարմանում եմ այսպիսի բառ գոյություն ունի, թե ոչ, անկեղծ եմ ասում։ Իսկ սպառնալիքներ եղել են։ Սպառնալիքներ նույնպես եղել են, ինչ որ լրագրողը եղել ով ասել է, որ ջնջիր քո մեկնաբան այդ ստատուսը, հա, Facebook-յան գրառումը, այլապես քո ընտանիքի մասին, քո մասին ինչ որ, չգիտեմ, նյութ կգրեմ, ես ասեցի հարգելիս, մեծ հաճույքով կարող ես այդ գեղեցիկ նյութը գրել, որովհետև ես անցյալում եւ հիմա ոչ մի վատ պատմություն այսպես ասած չունեմ, այնպես որ կարող ես հաճելիորեն գրել, ինչ որ ցանկանում ես։ Լիլի, բայց խոստովանենք, որ հաճախ չենք հանդիպում մարդկանց, ովքեր բաց են բոլոր թեմաների առումով։ Դուք մեկ անգամային հարցին արդյոք ձեր կյանքում եղել է ամուսնացած տղամարդ, բացասական պատասխան չտվեցիք, նախընտրելով ասել երևի, միգուցե եղել է նման բան։ Սա ինչ է ստացվում, դուք հրահրում եք հասարակությանը, թե պարզապես անկեղծ լինում նրա հետ։ Երբևէ չեմ փորձել հասարակությանը ինչ որ բանում հրահրել, Եվ ճիշտն ասած չեմ հիշում, ես այդպիսի բան եմ ասել, ես հաղորդումից հետո ես այդ ժամանակ կարծեմ թե, եթե չեմ սխալվում, հիշողությունս շատ վատ է, բայց կարծեմ թե ես ընդհանուր եմ այդ ժամանակ խոսել, ընդհանուր եմ ներկայացրել իրադրությունը, բայց ինչ վերաբերվում է ամուսնացած տղամարդ եղել է թե ոչ, էլի հիմա նույն ձևով կպատասխանեմ, որ եթե մարդու կյանքում ընդհանրապես ամուսնացած տղամարդ լինում է, կնոջ կյանքում դա անցողիկ է։ Իհարկե դեպքեր են լինում, երբ անցողիկ չէ, երբ այդ սերը շարունակվում է։ Բայց խոսքը ձեր կյանքի մասին է, հարցը ձեր կյանքի մասին է, ոչ թե գլոբալ։ Այս ժամանակ խոսել եմ շատ լավ հիշում եմ ընդհանուր գլոբալ եւ իմ մասին չեմ խոսել։ Իսկ եթե հիմա փորձենք նույն հարցը տալ։ Եթե հիմա փորձենք նույն հարցը տալ, անցողիկ է արդյոք եղել այդ ամենը։ Անցողիկ եղել է այնպես, որ մարդը ամուսնացած չի եղել, բայց ընթացքում ամուսնացել է այն պատճառով, որ ես մերժել եմ։ Բայց հարաբերությունները շարունակվել են նրա համար, որ արդեն խորացման այն լավ, հա, ժամանակաշրջաններ եւ հարաբերությունները շատ երկար են տևել, բայց չեմ ուզում անդրադառնալ։ Այս պահին ձեր սիրտը ազատ է։ Ոչ։ Այս պահին ես սիրում եմ եւ սիրված եմ։ Ձեր ընտրյալը ազգությամբ հայ է, հայաստանցի է։ Իմ ընտրյալը ազգությամբ կիսահայ է, կիսառուս։ Ինչ եք կարծում, արդյոք նրա հետ ընտանիք կստեղծեք։ Գիտեք, ես չեմ սիրում իրադարձություններից առաջ ընկնել երբևէ։ Ես իհարկե ապրում եմ օրով, բայց մտածում եմ եւ վաղվա օրվա մասին, ապրել եմ միշտ այդպես եւ կարծում եմ այդպես էլ կապրեմ։ Բայց ինչ վերաբերվում է
Կամ ուսանան, կամ ընտանիքը կազմենք։ Դուք ցանկություն ունեք որևէ մեկի հետ հարաբերությունների ժամանակ նման բաների մասին չեմ մտածել, ինչպես կյանքը ցույց կտա։ Իսկ ինքներդ որպես կին այդ ցանկությունն ունեք մոտ ապագայում։ Կամ առհասարակ։ Իհարկե, բոլոր կանայք էլ այդպիսի ցանկություն ունեն։ Դե դուք բոլոր կանանց նման չեք, ինչպես ինքներդ եք նշում, դուք տարբերվում եք մյուսներից։ Գուցե այդ առումով էլ ապագայի վերաբերյալ այլ տեսլականներ ունենաք։ Ոչ, այս դեպքում, ինչպես բոլոր կանայք, ես նույնպես այդպես եմ մտածում։ Կարծում եմ ձեր ընտրյալը ընկալում է եւ ընդունում է ձեր համարձակությունը։ Որոշակի չափով։ Չի եղել շրջան, երբ նախատի ձեր համարձակությունը։ Գրեթե ձեր լուսանկարները։ Գրեթե միշտ լինում է։ Հանունները չեք ցանկանում փոխվել։ Գիտեք, փոխհամաձայնության են գալիս, որովհետև հարցեր կան, որ նրա դեպքում ինձ դուր չեն գալիս, հարցեր կան, որ իմ դեպքում նրան դուր չեն գալիս, այդ պատճառով գալիս ենք փոխհամաձայնության։ Այսինքն կգա մի օր, երբ մենք կտեսնենք այլ Լիլի Մորտոյի։ Միգուցե չեմ բացառում։ Կգա մի օր, գիտեք, ամեն ինչը կյանքում անցողիկ է եւ ամեն ինչը ժամանակավոր է, չկա ոչինչ հավերժ։ Եթե ես այսօր այսպիսի համարձակերպար ունեմ, միգուցե եւ եթե ապրեմ այդքան 70 տարեկանում նույնպես այս կերպարում լինեմ, բայց միգուցե եւ ընթացիկ տարիների ընթացքում փոխվեք։ Հակառակը, այո, կյանքը ցույց կտա։ Եվ արդեն զրույցի վերջին հատվածում փորձենք ամփոփել զրույցը եւ հասկանալ ինչ տվեց ձեզ այս հայտնիությունը։ Այսքան քննադատված լինելով հանդերձ, արդյոք երջանիկ եք։ Երջանիկ իմ կյանքում ես գրեթե միշտ երջանիկ եմ եղել, մի պահ երևի իմ կյանքում եղել են շատ կարճ ժամանակ, երբ որ ես ինձ երջանիկ մարդ չէի համարում, բայց դա կապված է լրիվ այլ բանի հետ, ինչ վերաբերում է իմ տեսակի, իմ ամեն ինչի հետ, ես միշտ երջանիկ եմ եղել, այո։ Անկախ այն բանից, որ դուք խոստովանում եք, որ իմ լավագույն ընկերուհին ես եմ, քիչ առաջ էլ նշեցիք, զրույցի ընթացքում նշեցիք, որ շատերի հետ չեք շփվում, նույնիսկ հնարավոր է ժամերով չշփվեք, ինչ է ստացվում։ Գիտեք, ձեզ մարդիկ պետք չեն երջանկության համար։ Իհարկե պետք են, բայց այն շատ քիչ թվով մարդիկ, ում կողքին եւ ում հետ ես իսկապես հաճույք եմ ստանում շփվել եւ ում կողքին ես իսկապես երջանիկ եմ։ Եվ գիտեք, անկեղծ սա շատ անկեղծ կասեմ, որ ես շատ ուրախ եմ, որ ես չեմ մտածում այն մեծ տոկոս կազմող մարդկանց նման, այլ մտածում եմ այն քիչ տոկոս կազմող մարդկանց նման, ովքեր ունեն իրենց յուրահատուկ ձիրքը այս կյանքի նկատմամբ, ունեն յուրահատուկ մտածելակերպը։ Ես շատ ուրախ եմ, որ մեծ մասի նման չեմ մտածում, անկեղծ։ Ցանկանում եմ, որ ամեն մարդ նախ առաջին հերթին տեսնի իր գերանը, հետո նոր մյուսի աչքի փուշը եւ ցանկանում եմ, որ Լիլիթ, գիտես, երբ որ ես երբևէ իմ կյանքում ինչ-որ մեկին չեմ քննադատել, չեմ վիրավորել, միգուցե եւ որոշակի բառեր գրված լինեն, ում համար դա մարդկանց վիրավորում է, բայց ես այնպիսի վատ բառեր չեմ օգտագործում, ինչպիսի որ մեր հասարակության 90%-ը նամանավանդ աղջիկները եւ կանայք կուզենան, որ նրանք լեզվով լինեն մաքուր, լեզվի արտահայտությամբ լինեն մաքուր, մնացած ամեն ինչը կարծում եմ եւ կարեւորը ուղեղը լինի մաքուր, որովհետեւ երբ որ ուղեղը մաքուր է, քո կյանքում ամեն ինչ լավ է։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես Լիլիթ։ Եվ վերջում նկարահանման աջակցելու համար շնորհակալություն եմ հայտնում Արամի 42 կոտորակ 1 հասցեում գործող Նավավար ակումբին։ Իմ արտաքին տեսքի համար շնորհակալություն Տինա Թևոսյան Beauty Center-ին հասցե Բաղրամյան 85, վարսարդարման համար շնորհակալություն H2 Beauty Lounge-ին հասցե Սարյան 16, հագուստը տրամադրելու համար շնորհակալություն Նալբանդյան 41 կոտորակ 1 հասցեում գործող Օլիմպիա խանութ սրահին։ Կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Ասեկոսե.am կայքը։ Հաղորդման գործընկեր Նավավար ձկնալի ըմպելարան։ Հաղորդման գործընկեր Ժան-Պոլ էգզիստենցիալ սրճարան։